Միացյալ Նահանգների Իրյուքի համալսարանի Սենֆորդի հանրային քաղաքականության դպրոցում գործում է Մագդալենա Եսիլ կրթաթոշակի ֆինանսավորման ծրագիրը։ Մագդալենա Եսիլ կրթաթոշակը հայ ուսանողներին հնարավորություն է ընձեռում իրենց կրթությունը շարունակել MIDP միջազգային զարգացման քաղաքականության և MPP հանրային քաղաքականության բաժիններում։ Ծրագրի և դրա ստեղծման մասին Skype-ի միջոցով տված հարցազրույցում մեզ պատմեց Իրյուքի համալսարանի Սենֆորդի հանրային քաղաքականության դպրոցի փոխտնօրեն Ստեֆանի Ալտլեն։ Մագդալենա Եսիլի երեխաներից մի քանիսը սովորել են Դյուքի համալսարանում, և նա ներգրաված է եղել համալսարանի կյանքում։ Նա հայկական ծագում ունի և Սիլիկոնի հովտում հայտնի գործարար է։ Ցանկանալով Հայաստանին օգտակար լինել, Եսիլը ստեղծեց կրթաթոշակի այս ծրագիրը։ Հայաստանում բարձրագույն կրթություն ունեցող անձանց աջակցելով իրենց ուսումը շարունակել Դյուքի համալսարանում։ Ալտլեմի խոսքերով Մագդալենա Եսիլ կրթաթոշակի ֆինանսավորման ծրագիրը ստեղծվել է 2007 թվականին։ Կրթաթոշակի ծրագրով համալսարանի առաջին ուսանողը ընդունվել է 2011 թվականին։ Մագդալենա Եսիլ կրթաթոշակի ֆինանսավորման ծրագրի միջոցով մինչ այժմ Հայաստանից 5 ուսանող է հաճախել Սենֆորդի հանրային դպրոց։ Ծրագրի նպատակն է կրթել հաջորդ սերնդի հանրային քաղաքականության և միջազգային հարաբերությունների մասնագետներ, քաղաքական գործիչներ և հանրային իրավունքի պաշտպաններ, ովքեր Հայաստանին և տարածաշրջանին կօգնեն բարելավել տնտեսական և սոցիալական աճան։ Ալտլեմի խոսքերով Մագդալենա Եսիլ կրթաթոշակի ֆինանսավորման ծրագիրը վճարում է կրթաթոշակի 50-ից 70%, այն կախված է տվյալ տարվա դիմորդների թվից։ Դպրոցը ուսանողներին դիմավորում է օդանավակայանում և նրանց օգնում դպրոցին մոտ կացարան գտնել։ Ուսանողները պարտավոր են պրակտիկա անցնել 1 տարի ուսանելուց հետո ամռանը, որպեսզի կարողանան ամրապնդել իրենց ձեռք բերած գիտելիքները։ Մինչ այժմ նրանք բավականին հետաքրքիր և արժեքավոր պրակտիկաներ են անցել համաշխարհային բանկում, անհետ կորած երեխաների կենտրոնում և մի շարք այլ վայրերում։ Նրանք գիտելիքներ են ձեռք բերում դասասենյակում և դրանք կիրառելու հնարավորություն ստանում։ Դյուքի համալսարանի Սենֆորդի հանրային քաղաքականության դպրոցում ուսանելու պայմաններից մեկն այն է, որ ուսանողները ավարտելուց հետո պետք է ԱՄՆ-ում մնան 1 տարի և աշխատեն իրենց կրթության բնագավառում։ Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում 2015 թվականին Դյուքի համալսարանի Սենֆորդի հանրային քաղաքականության դպրոցում Մագդալենա Եսիլ կրթաթոշակի ֆինանսավորմամբ MIDP բաժինն ավարտած Սոնա Նահապետյանը պատմեց իր փորձի մասին։ 2013-ին ես այն երջանիկներից էի, ով ում բախտ վիճակվեց մասնակցել ծրագրին, և ես ստացա Եսիլի Մագդալենա Եսիլ ֆինանսավորումը, որը հատուկ հայ ուսանողների համար էր, և վերջին 2 տարիներին անցկացրեցի իմ ճանապարհը Դյուքի աշխարհի լավագույն դպրոցներից մեկում, Դյուքում, մասնակցելով MIDP ծրագրին։ Սոնան ասաց, որ ծրագրի մասին իմացել էր իր եղբոր կնոջից, որը նույնպես մասնակցել էր ծրագրին։ Ինչով ծրագիրը ձեզ գրավեց։ Քանի որ իմ աշխատանքային փորձը նախկին 15 տարիներում կապված էր եղել միջազգային զարգացման հետ, իսկ ծրագիրը հենց ուղված էր միջազգային զարգացմանը, ինձ հետաքրքիր էր լրացնել իմ գիտելիքները նոր ինչ-որ փորձով, որը ինձ հաջողվեց, ես կարող եմ ասել։ Սոնան այժմ աշխատում է Դյուքի համալսարանի հետազոտական ինստիտուտներից մեկում, կիրառելով ստացած գիտելիքները։ Պլաններ ունեք ապագայում տեղափոխվել Հայաստան և օգտագործել ձեր գիտելիքները Հայաստանում։ Միանշանակ և ավելին կարող եմ ձեզ ասել, որ Մագդալենա Եսիլ կրթաթոշակը ստացած 5 ուսանողներից 3-ը արդեն Հայաստանում են։ Սոնայի խոսքերով Դյուքի համալսարանի կրթական ծրագիրը հետաքրքիր է և տրամադրում է բազմակողմանի զարգացում։ Շատ հետաքրքիր կյանքի փորձ է, թե ամերիկյան մշակույթին ծանոթանալը, թե այլ երկրների փորձը լսել, կիսել իրենց հետ, և ինչու՞ չէ, նաև շատ հետաքրքիր փորձ է քո երկիրը ներկայացնել ուրիշների համար։ Շատ մարդիկ Հայաստանի մասին նույնիսկ չգիտեին, չէին լսել։ Հաջորդ տարի Դյուքի համալսարանի Սենֆորդի հանրային քաղաքականության դպրոցում ուսանել ցանկացողները կարող են դիմել մինչև 2016 թվականի հունվարի 5-ը։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։